Բարի քեզ գիշեր, իմ հայրենատեր հայրենակիցներ, սպասենք մեր հայրենակիցները միանան ուղիղ եթերին. Արդեն միացան մեր հայրենակիցների շատերը, այսօր մի քանի կարևոր տեղեկություններն են փոխանցելու իմ հայրենատեր հայրենակիցներին, որոնք ըստ ինձ կարևոր են հանրությանը փոխանցելու համար. Այս մի քանի օրը ես եթե դուրս չէի գալի, քանի որ չափազանց ծանրաբեռնված և հագեցված էր այս ամբողջ ժամանակաշրջանը կապված իմ գործունեության հետ, կապված մեր հայրենանվեր գործունեության հետ. Ցանկանում եմ հայրենակիցներին տեղեկացնել, որ այս մի քանի ես արդեն իսկ այս իմ հայտարարություններից հետո հարցաքննվում եմ ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում հարուցված մի քրեական գործով, որը վերաբերվում է իմ կողմից հնչեցված պատերազմի ժամանակ տեղի ունեցած դավաճանական այդ գործողություններին, այդ հանցագործություններին, սակայն տարակուսելի, մի փոքր տարակուսելի քրեական գործ է սա, ուրեմն իմ մտահոգություններն եմ ցանկանում փոխանցել, նախ այս քրեական գործի հարուցման հոդվածի հետ կապված. Այս քրեական գործը, որը քննվում է Հայաստանի Հանրապետության կառավարության առընթեր ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում, հարուցվել է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 364 հոդվածի հատկանիշներով, ինչը ենթադրում է զինվորական ծառայության պարտականությունները կատարելուց հրաժարվելու. Մի տարօրինակ հոդվածով հարուցված քրեական գործ, որի շրջանակներում քննվում է պատերազմի ժամանակ տեղի ունեցած տարբեր էպիզոդիկ հանգամանքներ, տարբեր դրվակներ. Ես այս քրեական գործով հարցաքննում եմ որպես ՎԿ կապված իմ հայտարարությունների հետ, մինչդեռ ես այսօր էլ հայտարարում քննիչին, իդեպ այդ գործով աշխատում է քննչական խումբ, որ ինձ պետք է հարցաքննել ոչ թե որպես ՎԿ, այլ ինձ պետք է տալ նոր դատավարական կարգավիճակ և ոչ միայն ինձ. Մի փոքր մանրամասն եմ, ես պահանջել եմ, որ այս քրեական գործով հարցաքննվող և դեռ հարցաքննվելի բոլոր այն ազատամարտիկները, բոլոր այն կամավորականները, աշխարհազորայինները, այն զինվորականները, որոնք գտնվել են պատերազմի շրջանում և տեղեկություններ ունեն հայտնելու այս պատերազմի ընթացքում տեղի ունեցած հանցագործությունների պետական դավաճանության փաստերի վերաբերյալ, պետք է միանշանակորեն ստանալ դատավարական կարգավիճակ, այն է ուժողի կարգավիճակ, և բացատրեմ ինչու, որովհետև մենք մեր կյանքը վտանգելով, մեր առողջությունը վտանգելով պաշտպանելու համար մեր հայրենիքը, մենք փաստացի այդ դավաճանության արդյունքում ոչ միայն ստացել ենք բարոյական վնաս, այլ նաև մենք կորցել ենք մեր հայրենիքը, ուղղակիորեն սպառնալիքը եղել մեր կյանքի և առողջության նկատմամբ։ Իսկ քրեական իրավունքը ենթադրում է ուժողի հանդիսանում այն անձը, ում ոչ միայն պատճառվել է այդ վնասը, այլ նաև կարող է պատճառվել, այս դեպքում արդեն տարակուսել է, թե ինչու ենք մենք այս գործով հարցաքննվում որպես վկաներ, մենք այն անձիկ ենք, ի դեմս ինձ, և բոլոր այն ազատամարտիկները, այն կամավորականները, աշխարհազորայինները, զինվորականները, որոնք գտնվել են պատերազմի դաշտում և փաստացի պետական դավաճանության արդյունքում ճաշակել ենք պարտությունը, պետական մասշտաբի և պետական մասշտաբի տեղ ունեցած դավաճանության արդյունքում մենք պետք է ձեռք բերենք նոր դատավարական կարգավիճակ, և այն է բացառապես ուժողի կարգավիճակ։ Մենք արդեն ես և իմ փաստաբանը ներկայացրել ենք մեր իրավական դիրքորոշումը, այս քանի օր ես հարցաքննվում եմ, վաղը նույնպես հրավիրված եմ հարցաքննության, ես քաղաքական դեռ քաղաքական գնահատականները հնչեցրել եմ, մինչև ինձ կանչելը, և զարմանալի է, որ ինձ
Այս գործով ներգրավում եմ եւ փորձում եմ ստանալ այն տեղեկատվությունը, որ ես համացանցով եմ տարածել իմ հայտարարություններից, պատկերացեք 3 ամիս անց։ Եվ փառք Աստծո, վերջապես որոշեցին լսել մի մարդու, ով անցել է թոհու բոհով, ով եղել է այդ իրադարձությունների կիզակետում, եղել է հրամանատար եւ մեծ խնդիրներ է ունեցել իր պաշտպան իր ծառայությունը իրականացնելու հետ կապված։ Դրա մասին չանդադառնանք, ես դրա մասին արդեն հանրությանը տեղեկացրել եմ։ Օգտվելով առիթից, հաշվի առնելով գործի ծավալը, քնչական խմբի առկայությունը, ես որպեսի հասկանանք, որ այս գործով իրականացվելու է լրիվ բազմակողմանի օբյեկտիվ եւ արդար նախաքննություն, կոչ եմ անում բոլոր այն ազատամարտիկներին, այն զինվորականներին, այն աշխարհազորայիններին, այն կամավորականներին, որոնք գտնվել են կոնկրետ հիմա քննություն ընդանում է Հադրութի հետ կապված դեպքերի, Հադրութի, Թութակի, Դրահարակի շրջանի դեպքերի, կոչ եմ անում այդ անձանց, իմ զինակից ընկերներին, ներկայանալ ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտ եւ կոնկրետ ներկայացնել բոլոր այն տեղեկատվությունը, ինչ իրենց հայտնի է։ Այդ թվում նաև այն տեսանյութերը, կոնկրետ այն լուսանկարները, որոնք կարող են փաստել կոնկրետ դեպքերի իրադարձությունների հետ կապված, ինչը ես այսօր կատարում եմ եւ ապացուցում եմ իմ ասած ամեն մի բառի ճշմարտացիությունը, որի ամեն մի տարի տակ ստորագրեն իմ զինակից ընկերները ամեն մեկ առնվազն 10 ստորագրությամբ։ Ես չեմ հավատում նախաքննական մարմնին, ձեզ պարզ ասում եմ, ես չեմ հավատում դատախազության, ես չեմ հավատում պետական ուժային եւ դատաիրավական համակարգին, որ այս գործը լիարժեք բացահայտելն, բայց մենք պետք է լինենք հետևողական, որովհետեւ եթե մենք չլինենք այս գործի բացահայտմանը հետևողական, մենք մեծ մեղք գործած կլինենք այն անձանց, այն մեր եղբայրների նկատմամբ, ովքեր այս դավաճանության արդյունքում այսօր մեզ հետ չեն, այսօր հանգչում են երաբլյուն կամ հաշմանդամություն են ձեռք բերել, կամ գտնվում են շատ վատ իրավիճակում, իրավական, սոցիալական, այո, մենք պարտականություն ունենք այդ պատերազմյան շրջանում բացահայտելու բոլոր այն դավաճանական պրոցեսները, որի զոհը դարձել ենք բոլորս, ըստ էության, կորցնելով հայրենիք, պետականություն, կորցնելով այսքան ընկերներ, մի խոսքով ես կոչ եմ անում եւ խնդրում եմ, հորդորում եմ ներկայանալ բոլոր այն ապացույցները, որոնց հետագա իրավական գնահատականին ճիշտ մոտենալու կամ չմոտենալու դեպքում մենք էլի կարտահայտենք մեր կարծիքը, մեր դիրքորոշումը։ Դա շատ կարևոր է։ Հիմա այս ասպեկտի հետ կապված մյուսը, Արցախի հանրապետության քնչական մարմինները նույնպես քննում են ինչ-որ քրեական գործ կապված էլի այս էպիզոդների հետ, եւ զարմանալին այն է, որ այս քնչական խմբերը, երկու հանրապետությունների այս քնչական մարմինները, որոնք իբրև թե ըստ էության քննում են նույն դեպքերի հետ կապված նյութերը, չեն միացնում ընդհանուր վարույթ, այսինքն չի ստեղծվում երկու պետությունների քնչական մարմինների մեջ չի ստեղծվում ընդհանուր քնչական խումբ։ Հասկանում եք խնդիրը ո՞ն է, որպեսզի անկախ նրանից մեկը մյուսի նկատմամբ ունենա հակակշռության մեխանիզմ եւ անկախ քաղաքական մոտիվացիայից, անկախ քաղաքական ճնշումներից այս քրեական գործերը բացվեն, որովհետեւ շատ մեծ բան է բացվելու այն քաղաքական գնահատականները, որ տրվում են այսօր այս պետական դավաճանության փաստին, այո, մենք պետք է հետևողական լինենք, որ սա ձերբերի նաև իրավական տեսք։ Եվ ես դրան հետևողական եմ, եւ ես դրան ամենայն զգուշությամբ, մանրակրկիտությամբ, պատասխանատվությամբ եմ վերաբերվում, եւ կրկին անգամ խնդրում եմ շատ ուշադիր լինել այս իմ կոչին, ոչնչից չվախենալ։ Մենք միասնական ենք, մեկս մյուսին կպահենք, ոչնչից չվախենալ, ներկայացնել բոլոր այն նյութերը, այն փաստերը, այն վկայությունները, որոնք կապացուցեն, որ իրոք տեղի ունեցել պետական դավաճանություն։ Այո, ես իմ կարծիքը հայտնել եմ քնչական մարմիններին, իմ բողոքը հայտնել եմ, որ ինչու չեք հարուցում քրեական գործ պետական դավաճանության հատկանիշներով։ Ինչ է նշանակում զինվորական ծառայության պարտականությունները կատարելուց հրաժարվելը։ Չէ՞ որ մենք խոսում ենք, անձամբ ես խոսել եմ նաև այն անձանց մասին, որոնք այդ ժամանակ չէին հանդիսանում փաստացի զինվորական ծառայության
Որևէ օղակի ղեկավար, սակայն գտնվում էին մարտի դաշտում, ղեկավարում էին մարտ ավելի կարևոր դերակատարություն ունեն, քան կոնկրետ զինված ուժերի որևէ ներկայացուցիչ, որևէ գեներալ։ Այո, դրանք նախկին պաշտոնյաներ էին, որոնք իդեմս պատկերավոր ասած, օրինակ մեկ Արթուր Աղաբեկյանը, ում հանցագործությունների ու դավաճանության մասին ես բազմիցս եմ խոսել եւ դեռ խոսում եմ, ինձ համար տարակուսել է, թե նման հոդվածով հարուցված քրեական գործի արկայության պայմաններում ինչպես է մեղադրանք առաջադրելու Արթուր Աղաբեկյանին, իսկ որ նա դավաճանություն է կատարել եւ դա անարարքելի փաստ է եւ նրա նման մի քանիսը կան, ինչպես եք ենթարկելու, ինչ կարգավիճակ եք տալու, ինչ դատավարական կարգավիճակ եք տալու այդ անձանց, ովքեր զինվորական ծառայության մեջ փաստացին ընդգրկված չեն եղել, բայց սակայն իրենց դերակատարմամբ ավելի մեծ դերակատարություն են ունեցել ամեն ինչի մեջ, քան սովորական զինվորական ծառայության մեջ ընդգրկված գեներալները։ Ու նայեք ինչ ուշագրավ ձեզ հիմա փաստ եմ ներկայացնում։ Օրեր առաջ Արցախի Հանրապետությունից Երևան են ժամանել քննիչներ, և հարցաքննել են իմ ստորաբաժանման մի քանի անդամների։ Ու ուշագրավը այն է, որ այդ անդամները, իմ խմբի անդամները, որոնք ներկայացել են փաստը կոնկրետ հարցում կատարված այդ պետական դավաճանության փաստի հետ կապված, հղումներ են կատարել նաև ինձ վրա որպես հրամանատարի։ Եվ կոնկրետ նշել են փաստեր, կոնկրետ Դավիթ պաշտպանության բանակի փոխհրամանատար Դավիթ Մանուկյանի եւ Արթուր Աղաբեկյանի հետ կապված։ Կոնկրետ մի դերվագի մասին եմ դեռ խոսում, դեռ շատ չեմ բացում ճակերտները։ Քննիչները շատ հետաքրքիր մոտեցում են ցուցաբերել, ասել են Արթուր Աղաբեկյանի հարցը հետո, այ հիմա Դավիթ Մանուկյանն են կանադառնում։ Եվ այս փաստը ինձ շատ հետաքրքրեց։ Նախ, եթե դուք իրականացնում եք օբյեկտիվ եւ արդար խորացված քննություն իբրև թե ինչու Լեռնային Արցախի Հանրապետությունից ժամանած քննիչները չեն հարցաքննել ինձ որպես այդ խմբի հրամանատար, որպես այդ ամբողջ գործողությունների համակարգող եւ իրականացնող հրամանատար։ Այսինքն, եթե իրոք ինչ որ բան եք ուզում բացահայտեք, առաջի անձը ես պետքա լինեի տեսնել, ու պետք է դուք հարցաքննեիք։ Իսկ ինչու չեք հարցաքննի, ինչ հարցաքննում եք իմ խմբի անդամներին, եւ երբ որ նրանք հողում են անում, իսկ ինչու չեք հարցաքննում մեր հրամանատարին, ասում են, դեռ գնում ենք Ստեփանակերտ, գործում ենք, հետո կանադառնանք։ Այս փաստերը սկսեցի ուսումնասիրել։ Տարբեր եղանակներով, տարբեր ճանապարներով հավաքեցի տեղեկատվություն եւ մի ուշագրավ փաստի հանդիպեցի։ Պարզվեց, որ Դավիթ Մանուկյանը, որ մինչեւ այս պահը ես չգիտեի, եւ ում նկատմամբ այսպես խորացված քննություն է գնում, իսկ Արթուր Աղաբեկյանը մնաց եւ մի քանի այլ անձինք մնացել են քննության լուսանցքներում, հանդիսանում է դաշնակցական ակտիվիստ Գեղան Մանուկյանի եղբայրը, ընդդիմադիր դաշնակցական ակտիվիստ Գեղան Մանուկյանի եղբայրը, հարազատ եղբայրը, ինձ հասած տեղեկություններով արդեն ինձ համար շատ բաներ բաց դարձավ։ Այսինքն, արդեն էլ ունենք քաղաքական մոտիվացիայով ընթացող նախաքննություն։ Որքան էլ ինձ փորձում են հավաստիացնել, որ օբյեկտիվ է ընթանալու ամեն ինչ, դա ինձ քիչ եմ հետաքրքրում, որովհետև ես առաջի անգամ չեմ շփվում դատաիրավական համակարգի հետ, եւ ինձ արդեն պարզ է ինչ է տեղի ունենում։ Սա այսքանը դեր քրեական գործի մասով, դեր կանադանան։ Հիմա ցանկանում եմ վերադառնալ գերիների հարցին։ Ինչպես հիշում եք, ես իմ նախկին հարցազրույցներում ԶԼՄ-ներին տրված, ինչպես նաև իմ ելույթում անդրադարձել եմ գերիների հարցին, ես զբաղվում եմ նաև այդ հարցով, իմ ունեցած հնարավորություններով փորձում եմ տեղեկատվություններ հայտարարել տարբեր տարբեր այլ միջոցներով, փորձելով հասկանալ այս խնդրի գոտնային որևէ ձև գտնել սրա բանալին, մենք ինչպես կարող ենք օգնել մեր գերեվարված եղբայրներին, մեր քաղաքացիական անձանց։ Հաշվի առնելով այն հանգամանքը, փաստացի հանգամանքը, որ երկրի քաղաքական իշխանությունը իդեմս վարչապետի պաշտոնը զբաղեցնող պաշտպանյալի չկարողացան քաղաքական ճանապարհով եւ զարմանալի քաղաքական ճանապարհով այդ բարեկիրթ, այդ սիրալի ընկերոջ միջոցով չի կարողանում մեր գերիների հարցը լուծի եւ առանց ամոթի հայտարարում է, որ չստացվեց, մեզ այլ ճանապարհ չէ մնում, իդեմս ինձ մեր իմ ընկերների, որ մենք փորձենք որևէ երկ մենք գտնենք, առաջադրենք, պահանջենք, որ այս ճանապարհով գնացեք գոնե։
Եվ շատ մտահոգիչ տեղեկատվություն ստացանք այսօր, շատ մտահոգիչ, ես հազար ներողություն եմ խնդրում գերեվարված մեր զինվորների և քաղաքացիական անձանց հարազատներից, այն տեղեկատվության համար, որը ես հիմա եմ տալու, հրապարակելու եմ, և դա փաստ է, և ոչ մեկ դա չի կարող հերքել, տեղեկատվությունը ստուգված է և վստահելի աղբյուրներից է։ Ուրեմն մենք տեղեկատվություն ենք ստացել, որ միջայլոց, եթե մենք ենք դա կարողացել ստացել, իսկ մենք քիչ ջանք էլ չենք գործադրել այդ տեղեկատվությունը ստանալու համար, այս տեղեկատվությունը ես համոզված եմ, որ տիրապետում են նաև Հայաստանի Հանրապետության հատուկ ծառայությունները, Ադրբեջանի Հանրապետությունը կայացել է գաղտնի որոշում, գերեվարված մեր հայ զինծառայողներին ցուցաբերել բժշկական օգնություն հետագայում նրանց օրգանները վաճառելու նպատակով։ Մեր ունեցած տեղեկությունների համար գները սակարկվելու է 250-ից մինչև 300,000 ԱՄՆ դոլարի սահմաններում այդ ներքին օրգանների վաճառքը։ Եվ հաշվի առնելով են հանգամանքը, որ մեր պետությունը, այսօր պետական իշխանությունը, ես վստահ ձեզ ասում եմ, նրանք տիրապետում են, եթե մենք ենք կարողացել զարտուղի տարբեր ճանապարհներով ու շատ տեղեկատվությունը ստանալ, մեր պետական իշխանությունը տիրապետում է տեղեկատվությանը միանշանակ։ Ջանքը չի գործադրում այս հարցը լուծելու համար, ես հիմա իմ ժողովրդին առաջարկում եմ հետևյալը որպես լուծում, քանի որ քաղաքական ճանապարհով սա չստացվեց, մարդասեր Ադրբեջանի ժողովուրդը, այդ քաղաքակիր Տալևը, պաշտպանյալի մտերիմ ընկերը, ում հետ ճաշում է և գինի է խմում այսքանից հետո, նայել չի էլ պատրաստվում վերադարձնել, և դա բացահայտ է ասում, համարելով մեր տղաների նահաբեկիչները փորձում է դատապարտել, հիմա մենք պետք է հանրությունով կոնկրետ պահանջ դնենք պետական մարմինների առջև, որպեսզի պետական մարմինները, այո, արդեն վերջնագրի լեզվով խոսեմ, Հայաստանի Հանրապետությունում Կարմիր Խաչին միջազգային կոմիտեի ներկայացուցչության հետ կոնկրետ պահանջ դնելով ընդհուպ միջև միջազգային պայմանագրերի խզումը այդ կազմակերպության հետ, և հրատապ պահանջ դնել անգամ մեկ ժամ շուտ մեր գերիների հետ հանդիպել, ամբողջությամբ ֆիքսել նրանց առողջական վիճակը, օրգանների առկայությունը, նրանց տեղը, նրանց վիճակը, որպեսզի հետագայում մենք կարողանանք այդ տղաների գոնե առողջական վիճակը, գոնե նրանց կենդանի տեսնենք, որովհետև տարբեր տեղեկատվությունների համաձայն, բացի խոշտանգումների դեպքերը, որ Ադրբեջանը այսօր պահում է աշխարհից, ժողովրդից, դե բնական է, նրանք փորձել են քողարկել այս փաստը, բայց այս փաստը անարգելի է, ստուգված է մի քանի աղբյուրներով, իսկ մեր այսօրվա միակ հնարավորությունը, քանի որ մենք ունենք ապաշնոր պետական կառավարիչներ, իդեմս պաշտպանյալի, մեր միակ հույսը այսօր մնում է աշխարհի արձագանքը և կոնկրետ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի կողմից կոնկրետ անհետաձգելի այն միջոցառման իրականացումը, որ ամեն մի գերու հետ կապված կազմի կոնկրետ ակտ նրա առողջական վիճակի, նրա ընդհանրապես նրա տեղի գտնվելու վերաբերյալ, որպեսզի մենք հետագայում կարանանք այս հարցը կարգավորման դեպքում մեր տղաներին ողջ առողջ վերադարձնենք հայրենիք, նրանց ոչինչ չպատահի, գոնե առողջ մնան, գոնե այս տղեկը չենթարկվեն նրան, ինչ այսօր նախատեսել է Ադրբեջանը, ամեն մեկի մեջ տեսնելով մոտ 300,000 ԱՄՆ դոլար, դուք պատկերացեք քանակը, դուք պատկերացեք, մենք չունենք դեռ վերջնական թվականակ, թե որքան փաստացի մենք գերեվարված անձ ունենք կոնկրետ զինվորական և քաղաքացիական անձ Ադրբեջանում, այդ թվերը տեսնում եք էլի, ասում են իմ քայլական Գալուս Սահակյանը ասում է, ինչ կապ ունի, քանի գերի ունենք, ինչ նշանակություն ունի, դուք հասկանում եք, ես չգիտեմ սրանք ինչ դեղորայք են օգտագործում, ինչ են ծխում, որտեղ անմեղ սունակությունն էլ ունելի սահմաններ, հոգեբուժության մեջ սրանք նոր դասակարգման ավիթ հանդիսացան, ու ես, երբ որ նայում եմ ես ելույթներ, ես մի քանի օրվա ելույթներ, գիտեք իմ մոտ ինչ տպավորություն ա, ովքեր ես ելույթ ունեցողներին կարողանան կոնկրետ ախտորոշեն կլինիկական պատկերը տան, թե սրանք ինչ հոգեբուժական հիվանդությամբ են տարապում, նրանք նոբելյան մրցանակներ կստանան, այդ բժշկական կոնսիլիումի ցանկացած անդամ նոբելյան մրցանակ կստանա,
Որտեղ այն ինչ որ սրանք խոսում են եւ ինչ որ սրանք անում են, հոգեբուժության մեջ նորեջ է բացելու, նոր ոլորտ է բացելու։ Սա գիտությանը անհայտ հիվանդագին երևույթներ են սրանք, ես չգիտեմ սրանք ով են։ Սրանք անգամ պատկերացնում եք, սրանք անգամ թուրք ու ադրբեջանցի չեն, որտեղ նրանց նպատակը գոնե հասկանում ես, ըմբռնում ես, նրանք հենց այս տականքությունն է անում, մոտիվացիան ինչ է, ինչ անմարկայնություն էլ անում են, ասում են դե մեր պետության, պետականության համար է, թե սրանք ինչ են անում եւ ինչ նպատակը, ոչ մեկ չի հասկանում։ Այս զարանցանքները, որ ես լսում եմ, բա ինչի՞ առաջ չէիք ասում, դարձնեն, որտեղ այան մեխսունակ, առաջ նախ այսքան գերի չունեինք, երկրորդը դավաճանության արդյունքում այսքան գերի չէին ընկել։ Եթե Ղարաբաղյան պատերազմի ժամանակ մարդիկ էլ գերևարվել են այն ժամանակ, տարբեր շարժը միջև վերջ կրվել են այդ մարդիկ, այսօրվա պես չեն գնա, այսօրվա պես այդ երեխեքը 100-200 չեն ընկել շրջափակումների մեջ առանց պետական աջակցության, մնացել չեն էլ իմացել ինչ անեն, ուր գնան, որտեղ որոշվեն, գնացեք երևարվել են։ Այն ժամանակվա պատերազմ կոպես դավաճաններ չեն եղել, որ օդը չփագեն, մյուսը, անգամ այդ պայմաններում են մարդիկ կրվել, ոմանք երևարվել են, ոմանք չեն երևարվել, իրենց կյանքին վերջ են տվել, չեն ընկել թշնամու, այդ ինչ արտահայտություն է, այն ժամանակ խիչ էիք ուզում, կամ գերիների թիվը գա, հասկանում եմ ռազմական դրությունը եւ դա ռազմական գաղտնիք է, իսկ գոնե մոտավորապես կասեք, քանի ծնող հիմա էլ այլևս չտարապի, գոնե հասկանա իր երեխան գերեվարվածը, գոնե ասուն ապավինի, գոնե ասուն ապավինի ոչ միայն իր երեխեն հետ գա, այլ ապավինի, որ ես պետության հայրենատեր ղեկավար լինի, շարժումից ծնվող, ժողովրդի ծոցից դուս եկած, որ կարողանա ալևի քթից այսպես երկու մատով բռնած ասի գերիներից դու կլենտ, այ դու հիմա ալևի կլենտն ես, խի՞ թանձնեցիր ես քան առանց գերիների հարցը լուծելու, իսկ կարողա ես տոթում կախված լուրերի ես գերիների 300 ամեն մեկին $300,000, որ Ադրբեջանը ուզում է մարդնամասերը վաճառի, դուց երևի տոկոս եք վերցնելու, հա՞, կարող է այդ 5 միլիարդ հետ օդում կախված լուրերից գերիների փողից էլ փող ունեք, դրա համար չստացվես գերիների վերադարձը, հա, դուք չեք հասկանում, դուք գեհենի կրակին երանի եք տալու, դուք չունեիք այս տեղեկատվությունը, որ ուզում են մարդնամասերը վաճառեն, այդ կամ դուք չեք տեսել, ես ինչ հոտվածով այս քրեական գործը հարուցված, հենց այստեղից երևում է, որ դուք չեք ուզում այս գործը բացեք։ Ինչի պետական դավաճան, դուք էիք գորում, կլենտ, պաշպանյալ, դու էիք գորում, դավաճաններ գոյություն ունեն, կռիվ են հեսա սարքելու գցեն մեր վրա, հիմա այդ կռիվ այդ դավաճանները սարքին, թե դու, բախի ցույց ես տալի այդ դավաճանների տեղը, որ գոնասը ժողովուրդ ջան, բայց չէի ասում, էս էր, բայց երբ ես ասելու, երկիրս բսկտել ես, կտոր ես արել, բա հիմա ասա անունները, հիմա ասա գոնե անունները, բայց երբ ես ասելու, հետը գերեզ մանը ստանելու, դու չես մեռնելու, քեզ չեն սպանելու, ես իմանամ մեկը քեզ ուզում ա սպանի, ես դոշով պահելու եմ, դու պտի հավել ժապրես ես ամեն տենաս տարապես ես ամեն ինչը, ու էդի սաղ կոնտանիքի դեմն ա գալու, քեզ այսպես կդտելուն, աղը լցենք, աշիտ կարեմ ու չթողեն մեռնես, դու պտի տենաս ես ամեն ինչը, ու ժողովուրդ ջան, ես համատեքստում ուրիշ խնդիրին եմ ուզում անդրադառնամ, ես ժողովուրդս լրիվ իրականում թմբիր մեջ, այ ժողովուրդ ջան, այ քո ցավը տանեմ, այ իմ հարազատներս, այ իմ հայրենակիցներս, առաջի զորավարժության ժամանակ, Նախիջևանի զորավարժությունների ժամանակ արդարացիորեն ճղում էինք մեզ, խեք քնած զորավարժությունները, ասում էին հանգիստ, բան չկա, տեսանք, բան չկա, հայրենիքիցս այսքան մնաց, բան չկա, ժողովուրդ ջան, ամսի 1-ից 12-ն էլ կարծում ալնելու, ավելի մեծ, ընդգրկված է նաև Պակիստանը, այս պատերազմի ժամանակ մոջախեդները ուղարկել, հիմա պաշտոնական արդեն մասնակցում, ինչ է այդ լրը, ժողովուրդ ջան, քանի օր մնաց ամսի 1-ից 12-ը, դուք ես կենթանիներին եք հավատում, որ հիմա ասում են վախենալու բան չկա, այն ժամանակ էլ էին ասում, ինչի մասն եք մտածում, մենք հապ անդամ ենք, ոնց կարող է տենց բան լինի, բա հիմիկվե զորավարժությունների հետ կապված քաղաքական
Անդիմադիր դեմքեր, քաղաք իշխանական քաղաքական դեմքեր, պետական այլ այրեր, արտախորհրդական եսի մինչեր, ինչի՞ չեք համախմբում իմ ժողովրդին այս հարցի հետ կապված։ Ինչն է պատճառը, ժողովուրդ ջան, ինչի՞ թմբիրի մեջ, բան չմնաց ամսի 1-ից 12-ը, ավելի բետալ բանի չեք ուզում պատրաստվենք, երեք ամիսա ես ինձ եթերներով այսպես ճղում եմ, ասում եմ, բերեք երեք ամիսա, խնդրում եմ, աղաչում եմ, բերեք կամավորական շարժումները երեք ամիս, ես դու գիտեք ես երեք ամսվա ընթացքում մենք մեր կամավորական զորքերին ոնց կձգեինք, ոնց կամրապնդեինք, ավելի լավ կպատրաստեինք, դուք տեսել եք, ես ամենուր դրա մասին եմ խոսում, երբ ենք հասցնելու, ժողովուրդ ջան, հիշում եք ես իմ եթերներից մեկի ժամանակ ձեզ խոստացա ցույց տամ պաշտպանության նախարարությանը ուղված իմ նամակները, որը անգամ չեն էլ բացել, նայեք, սա ուղված է ուրեմն զինված ուժերի գլխավոր շտաբի պետին, նայեք, ժողովուրդ ջան, հետադարձը նայեք, անգամ չի բացված պակետները, նայեք, եւ հետադարձի վրա գրված է պաշտպանության նախարարությունը չի ընդունում նամակները, եւ սա ուղարկված է Վաղարշակ Քարությունյանին, նայեք, գրիֆը գաղտնի մեկ օրինակից, իրանք անգամ չգիտեն ինչի մասին է, դուք պատկերացնում եք, միգուցե իսկ իրականում սրա մեջ շատ կարևոր տեղեկատվություն է, այո, գաղտնի կարևոր տեղեկատվություն է, ծրագիր եմ կողմից ներկայացված, պատվիրված, ուղարկված գաղտնի գրիֆով, որպեսզի այդ երկու հզոր մեր պաշտպանական այդ դեմքերը կարդան, ուսումնասիրեն, միգուցե մարդ ես կարող հայրենասիրությունը արտանա մեջները ընթացք տան, ես այս ծրագրերի վրա օրերով աշխատում եմ, նայեք, անգամ նամակս չբացած, պաշտպանության նայելը Նայվազյան Արտուրն է ուղարկել, մանախն է ուղարկել, չեն ընդունում, հետադարձ են տալի, դուք տենց բան տեսել եք, այս փաստը պահել են ու սանել ընթացք տան, նայեք, նայեք, ժողովուրդ ջան, այս է կատարվում իրականության մեջ, իսկ հասարակական ճնշում ես չեմ տեսնում, ես քաղաքական գործիչ չեմ, ժողովուրդ ջան, ես զբաղված եմ պաշտպանության խնդիրներով, իմ ուժերի ներածին չափով, իմ ընկերների աջակցությամբ, իմ զինակից ախպերների, իմ խմբի, ինչ հնարավոր է ես անում եմ, նայեք, ես հաշվի համար եմ բացել, նայեք, ժողովուրդ ջան, ես հաշվի համար եմ բացել Ամերիկայում եւ դա դրել է իմեջի վրա, մոտավորապես 1,100 դոլար, մեկ հայ 1 դոլար եմ խնդրել, մոտավորապես 1,000-ի, այդքան էլ երևի չի հավաքվել, այդպես վերջնական թիվ, այդքան էլ հաստատ չի հավաքվել, բայց ես օրական ոսու չասեմ, երևի մի 50-60, այն դեմից մի 100,000 էր, հիմա դալը 50-60-100, օրական հայրենասիրական բովանդակության ազնական նամակներ եմ ես ինջերով ստանում, բայց ընդհանրապես խնդրել եմ 1 հայից 1 դոլար, որպեսզի կարանանք ղափանի մեր այդ բազան, ձեզ պատմեմ, եւ Տավուշի այդ բազան, այդ ռազմաուսումնական բազաները շուտ բերեն կահավորված վիճակի, կամավորականներին տեղափոխենք, սկսենք ամենօրյա մարզումները, կարողանանք հանդերձանքի հարցեր լուծենք, կարողանանք սնունդի հարցեր լուծենք, այդ սոցիալական, կոմունալ հարցերը լուծենք, կարողանանք տղեկին պատրաստենք, արկայն բոլոր ինստրուկտորները տարբեր ռազմական տարբեր մասնակիտությունների գծով ներդնելու մենք կարողանանք մեր կամավորական շարժումը ավելի ուժեղացնենք, որպեսզի կարողանանք հարկ եղած դեպքում մեր բանակին աջակցենք, միջև օրս գոյություն չունի որևէ աջակցություն, այս է զարմանալի, ժողովուրդ ջան, այս հենց արինք, որ Արցախը տվեցինք, այս համախմբվածության հետևանքով տվեցինք Արցախը, այս լրության հետևանքով տվեցինք Արցախը, իսկ այսօր այսօր ընդամենը ընկացեն հրաժարականի հետևից, այո, ինքը չպետք է մնա, պաշտպանյալը չպետք է մնա այդ աթոռին, բայց այսօր աթոռը կռվեն անում են ժամանակ, երբ որ 1-ից 12-ը զորավարժությունները, ինչին դիմությունը չի հայտարարում կամավորական շարժումներ, շարժման ընդգրկում, զորահավաք, այո, հենց կոնկրետ ընդդիմությունը, հայտարարեք զորահավաք, անհապաղ, ռեսուրսներ ներդրեք, անհապաղ, հանդերձավորը ցուրտ է հիմա, ձմեր է, հիմա շատ դժվար է, ես ինչի համանեմ ես գումարները հիմա ուզում, որովհետև հիմա եթե ամառ լիներ, շատ քիչ գումարով հնարավոր էր ես իմ առջև դրած խնդիրը կատարել, կտանեի անտառներում, անտառային պայմաններում
վրաններով կանսկացնենք այդ մեր բանակումները, բայց հիմա ցուրտ է, դժվար է, հանդերձավորել է պետք համապատասխան, կահավորել է պետք, սնել է պետք, հասկանում եք, մարզել է պետք, հիմա դժվար է, եղանակային պայմաններով պայմանավորված, իսկ ինչու այսօր ընդդիմությունը դա չի ընդունում, պետական իշխանությունը դա պետք չի, ընդհակառակը, ազգանական ծլերը չորացնում է, ազգանական օջախները վերացնում են, հնա չեք տենում եղանակը, երեք ամիսա գորում է, փաստացի երեք ամիսա դուր չի մնացել, որ չմտնեմ Հանրապետության նախագահականից սկսած, Գենշտաբի սենց դռներով պրծած, ազգային անվտանգության ծառայությունով ու խորհրդով պրծած, փաստերով ունեմ, կարակ հետաքննություն սկսեմ լրագրողական, տեսնեք, քանի դուր եմ ծեծում օրական, քանի հեռախոսազանգ եմ ունենում, քանի նամակ եմ ուղարկում, քանի ստանում եւ ամեն նամակ հետեւից հետեւողական ոնց եմ գնում։ Նորից անդրադառնամ այն հարցին, որ միչեւ հիմա մեզ անգամ տեղեկանք չեն տալի, որ մենք նայեք պատերազմից քանի ամիս անց է։ Ես որպես հրամանատար եւ իմ ամբողջ խումբը թուղթ չունի, որ մենք պատերազմին մասնակցել ենք։ Թուղթ տեղեկանք, այսպես թղթի կտոր չեն տալի։ Որ գոնե տղեկը փողը ստանան, գոնե գնան պետ պատվեր, գոնե հետազոտություններ անցնեն, 44-45 օր այդ սարու ձորերի մեջ, այդ ցրտին ու ջերի մեջ, այս տղեկի ձերկանքների մեջ տանջվել են, գոնե թան հետազոտության բժշկական, 40, նայեք, քանի ամիս անցել, ամեն օր այս պայքարի մեջ եմ, միջև այս պահի դրությամբ նույն խնդիրն է, ում ասում է սենց են անում, ասում են վարչապետի մոտ, վարչապետի հետ, բազումը մենք վարչապետ էլ ունենք, ես մինչև մենք գիտեի Պաշտպանյանը, բայց հիմա ասում եմ վարչապետ ունենք։ Այսօր ես ելույթները ոչ սրանց լսում եմ, դուք չեք պատկերացնի, ես Աստված ինձ ինքան ասիրում, ինֆակ կամ ինսուլտ չեմ ստանում, դուք պատկերացնի, մինչև հիմա բան են անում, մուննաթ են գալի, ես չգիտեմ սրանք ես ինչ, ես սրանք ու դուս ծլեցին, ով ծլեցրեց սրանց, ով ծնցրեց սրանց, ու մենք էսենց լուր նստել ենք ժողովրդին, ոչ պաշտպանական խնդիրներին ենք խառնվում ժողովրդին, ոչ քաղաքական խնդիրներին, քաղաքական դաշտը դարձել է բացարձակապես միաբևեր, անհասկանալի իրավիճակ է ժողովրդին, էսի շատ վատ տեղ տանող ճանապարհ է, այսինքն մենք սիրում ենք, երբ բռնցքով մեր ծնոտին ուտում ենք, նոր ենք զարթնում, հորդորում են բոլոր քաղաքական ուժերին, բոլոր, ովքեր իրանց իրականում հայրենասեր ուժեր են հավաքում, կլինեն նախկին, կլինեն ներկա, գերապագա, չեմ ասում ապագա, գերապագա, դե գիտեք հիմա, չեն կարում այսօ սոցիալական հասլուցենք 50 թվի բաներից են, միջև հիմա խոսում, դրա համար եմ ասում ժողովուրդ ջան, միաց սթափվեք, այս գիշեր, որ գլուխներդ կդնեք բարձին քնելու, հենց այս գիշեր, թոյսի լինի շատ խորհրդավոր գիշեր բոլորիդ կյանքում, այս գիշեր մեր խորը վերլուծեք ինչ եք անում առավոտյան ամեն մեկը ձեզանից հասանելիքը ինչ անելու, մաքսիմալիզմի մի գնացեք ժողովուրդ ջան, ով ինչ կարա թո դա անի, ու դուք տեսեք այս երկիրը ոնց է ծաղկում, ինչ է դառնում, ես ձեզ խնդրում եմ, հորդորում եմ, դուք ժողովուրդ ջան, թմբիրի մեջ եք դեռ, դուք գրե պատկերացեք ինչ խնդիր կա, դուք գիտեք օրական, եւ իմ խոսքերը հիմա կհաստատեն հարյուրավոր, եթե ոչ հազարավոր ծնողներ, ովքեր ինձ զանգահարում են, նամակներ են գրում, ես չգիտեմ, ես ամենակարող չեմ, ես Շիվա Աստվածը չեմ, ութը ձերքանի, որ կարողանամ բոլորին օգնեմ, բայց մարդիկ իմ մեջ հույս են տանում, զանգում են, ես բլոկնոտի մեջ չեմ հասցնում տվյալներ անեմ, մարդկանց կապում եմ իրար հետ, փորձում եմ տվյալներ օգնեմ, մարդկանց մի բանով օգնեմ, ես ինձ մարդիկ են զանգում, ինչ-որ ճակատամարտ, ռազմաճակատի հատվածներից են հարցում, ես ընդհանրապես ընդեղ չեմ եղել այդ հատվածներում, եւ ես փորձում եմ այդ հատվածների հետ կապեմ, սա շատ ծավալուն աշխատանք է, կապերը ունեմ, փորձում եմ մարդկանց ստիկով կանեմ, ինչ-որ բան հասկանան, ինչ-որ բան ճշտեն, հիմա նայեք մյուս ամենադժվար խնդիրը, ուրեմն շատ մարդիկ որոնում են անհետ կորած կամ գերեվարված կամ զոհված իրենց հարազատներին, որդիներին, ամուսիններին, եղբայրներին, ուրեմն սենց խնդիր կա, մարդիկ հիմնականում գնում են ԴՆԹ-ի այդ լաբորատոր անալիզները տալիս են հերացի վրա գտնվող դատաբժշկական այդ կենտրոնում, միմանայք ինչ պրոբլեմ առաջացել էս ոլորտում, իմ կարծիքով ես ոլորտը միատ լավ հետազոտության կարիք հետո է ունենալու,
Եվ հետո պարզվում է, որ այդ ԴՆԹ-ի տվյալները այս փաստացի չկան համեմատական նմուշակման համար, չկան ուրեմն Ղափանի, Գորիսի և Ստեփանակերտի դիահերձարաններում։ Ու մարդիկ ստիպված նորից գալիս են Հերացի, նմուշը վերցնում են, գնում են այդքան ճանապարհ անցնում են, մեկ էլ պարզվում է, ասենք Ղափանումա կամ Գորիսումա կամ Ստեփանակերտումա, արդեն այնտեղ նմուշարված կա, բայց համեմատական նմուշարումը չկա։ Այսինքն պետությունը այնքան է լկտի արծե ու թույլ է, կարողանում այդ համակարգը նես ձևավորի, որ Հերացիում ԴՆԹ տված տվյալը միանգամից փոխանցվի այնտեղ համեմատական անցկացի, եւ ծնողին կանչեն նույն Հերացի կամ Զանգարան, ասեն գնացեք Ղափանի կամ Գորիսի կամ Ստեփանակերտի դիահերձարանից բերեք ձեր աճյունը, ծնողի դարդը քիչ է, չենք էլ ասում սոցիալական վիճակը, այդ մարդիկ պետք է այդ նմուշը վերցնեն ձեռները, ստեղից հասնեն մի հատ քիչ Սյունիք, Գորիս առանձին, Ղափան առանձին, Ստեփանակերտ առանձին, որ հույս ունենան, որ այնտեղ այդպես պահվող ու փտման արդեն ենթարկվող այդ վերջին մասունքները կարողանան համեմատեն, այդ մի հատ կտոր հողը բերեն իրանց հոգիները հանգստանա, գերեզման ունենան, դուք էսի ձևի տականք եք, պարոնեք կառավարիչներ, պետական կա պաշտպանյալ, դու այս հարցերը չգիտես, դու տեղյակ չես, որ Հայաստանի Հանրապետությունում ընդամենը 1.5 միլիոն դոլար արժողությամբ ԴՆԹ-ի ճանաչման սարք կա, այս երկրում փող չկա ամեն մի դիահերձարանի համար երկու հատ բերեք գոնե, որ ընդեղ էլ կարանան աշխատեն, որ մարդը գնա տեղում տա, մի օր էլ մի հատ հյուրանոցում 20-30 հազար դրամ ծախսի, մնա իր կեցության, մյուս օր իր երեխուն վերցնի, բերի։ Էս ինչ է կանում այս երկրի հետ։ Էնոն էլ մեկը բան անում, հայտարարում է, ասում է, գիտեք ինչ, այնքան ծավալուն է աշխատանքը, ամեն ինչ փորձում ենք անենք, ինչ եք փորձում անեք, բերեք այդ սարքերը, բերեք այդ սարքերը, դրեք ընդեղ էլ թո աշխատեն, թո այս մարդիկ հասկանան, եթե չկան զոհվածների մեջ, այդ մասունքների մեջ, մանգան ողջերի մեջ, այս մարդիկ չգիտեն ո՞տեղ մանգան, այս մարդիկ արդեն ցնի, ժողովուրդը արդեն դեգրադացվում է, ժողովուրդը հոգեպես արդեն ցնդում է, որտեվ մանա գալի, չգիտի, գնացել է Հերացի, տվել է ու նստած սպասում է պատասխանի, մինչդեռ արդեն Ղափանում, Գորիսում այնքան նմուշներ կան, համեմատական նմուշարումներ չկա, ինձ զանգում է, ես խորհուրդ եմ տալի, գիտեք քանի արդեն հենա ինձ լսող բավականին մեծ հանրություն կա, դա կհաստատ են, քանիսն են գնացել գտել իրենց աճումները բերել հանձնել հողին, դժվար է սա կազմակերպել, ես տեխնիկական դարում, սա էլ է միտումն է, որ արվում, որտև ժողովուրդը այս դեպքում նաև ինչ հոգեբանական մեխանիզմ են աշխատացնում, այս դեպքում մարդը տվել է Հերացում, նստած այսենց սպասում է, էլ իրա վեճը չի քաղաքական իրադարձությունները, նոր պատերազմի վտանգը, պետական կառավարման սիստեման ոնց է, պետական պետության իրա ուշք ու միտքը, այ օբյեկտիվորեն իրա դառնա, նայեք այդ ժողովրդին ոնց են արդեն զոմբիացնում, ժողովրդին ոնց են ուղեղը մթագնում, ժողովրդը այսպես նստած է, ոչ մի բանի չի խառնում, մի բան է այսպես պետականությունը տրվում է թշնամուն շատ, նայեք ինչ հոգեբանական բան են աշխատացնում, դրա համար եմ ասում, ժողովուրդ ջան, ես շատ խոր ուսումնասիրում եմ ես ամեն ինչը, ես դրա հայտնում եմ ձեզ, բոլոր այն մարդիկ, բոլոր այն իմ հայրենակիցները, ովքեր փնտրում են անհետ կորած համարվող, գերեվարված համարվող կամ զոհված համարվող իրենց բարեկամներին, ազգակիցներին, եղբայրներին, ոթիներին, ում որ փնտրում են, ես ձեզ խնդրում եմ, ես ձեզ 1000% վստահությամբ ասում եմ, կան բազմաթիվ մասունքներ կոնկրետ Ղափանում, Գորիսում և Ստեփանակերտում, որոնք դեռ ճանաչված չեն, քանի որ չկան նմուշարման ենթակա ԴՆԹ-ներ, այո, մի քիչ տենմեք պետությունը ձեռքերը ծալած նստած և միտումնավոր է դա անում, մի փոքր ջան գործ արեք, հնարավորության դեպքում ծանոթներով կան այսօր հասարակական կազմակերպություններ, օգնող տղեք, այսպես մեխանիզմ պետք է մի հատ շտապ մշակվի, որ կարողանաք այդ ԴՆԹ-ների նմուշները տանեք, տեղում անեք, հասկանաք, եթե չկան այս մեր ունեցած այսօրվա մասունքների մեջ, նոց սկսենք փնտրել այդ մարդկանց գերեվարվածների մեջ կամ անհետ կորածների մեջ, ամեն դեպքում այդ մարդիկ ֆիզիկապես գոյություն են ունեցել, և նրանք հոդս չեն ցնդել, նրանք կամ զոհված են կամ անհետ կորած են,
կամ գերեվարված են, հասկանանք որտեղ եք, որ ձեր խիղճն էլ հանգստանա, ձեր հոգին էլ հանգստանա, ասես տարապելով ժողովուրդ ջան, ուր եք գնալու, քանի ամիս է, ես գիտեք քանի ընտանիք հիմա գիտեմ, քանի ամիս է, ոչ ուտում են, ոչ խմում են, ոչ չեն հասկանում, ոնց են ապրում, բա ես պատերազմ անցած մարդ եմ ու մարդիկ օգնություն են ուզում, ես չգիտեմ ոնց օգնեմ, դուք պատկերացնում եք այդ հոգեբանական վիճակը, ուժո պետությունը, պետություն կոչված է սերոսական խումբը, ձերքերը ծալած նստած է, դուք գերու հատ չեք կարում լուծեք, չեք կարա լուծեք, որտեղ դուք ալևի ճորտեն ու կինն եք, բայց գոնե ներպետական տարածքում դժվար է այս մասունքների հարցը լուծել, ղափանում եք պահում, որ ժողովուրդը չհասնի ստեղից Գորիս կամ Ստեփանակերտ, այդ մասունքները տեղափոխեք Հերացի, թո Հերացի, դժվար է այդ տեղեկանքը ուղարկել կամ համակարգչի միջոցով տվյալների բազան ուղարկել, մասունքները տեղափոխեք գոնե Երևան, ես էլ չեք կարում կազմակերպեք, չէ, չեք ուզում, ձեզ սա լավ է, հեսա կասնի մի որոշ ժամանակ, կասեք արդեն փտել է ամեն ինչը, հիմա էլ բան է գցե, վերսիա է գցե, սենց արդեն ապատեղեկատվությունը ուտք են գցել եք ինֆորմացիոն, որ գիտեք ինչ, պարզվում է, նրանք ինչ են խոսում, պարզվում է, որ այդ դիակների հետ, մասունքների հետ բերվել է նաև մասունքներ, և եթե չհաստատվի, որ դրանք մերոնք են, վերադարձելու ենք Ադրբեջանին, քիչ այդ մեր երեխեքի գլուխը կերակ, այ վիժվածքներ, քիչ աղաչեցինք, ստիպեցինք մասունքները հանիք, հիմա էլ դել միամտաբար, տվեք թազ Ադրբեջանին, որ մեր երեխեքը իրաց հողի մեջ գերեզմանել չունենան, արա այսքան կարելի է, ատել ես ազգը, արա դուք, արա թուրքը սկի մեզ սենց չի ատում, արա թուրքը իրա շայրից ելնելով ա մեզի կոտոն, որտև ջոբա մենք ուժեղ ենք, լավն ենք, դուք ինչի համար եք կոտորում, արա դուք ձեր լավ ձեր ցեղատեսակը ինչ ա, կարո՞ղ ա նոր ցեղատեսակա ձևավորվե, ասխատ մուսուլմանների մեջ էլ նորմալ մարդիկ կան, քան դուք եք, արա ես ինչ եք անում, ձեզ ես ծնողների վիշտը չի հետաքրքրում, արա դուք ես անեցքից, դուք չեք պատկերացնի, ես անեցքը ձեզ սերունների վրա քանի սերունդ ա գնալու, այդ ձեր երեխեքը թորները ծորները մեղք են, ձեզ չեմ ասում դուք ոչնչացված եք, վսյո դուք ձեր հոգին ես չգիտեմ ձեր ինչի համար եք դուք ապրում ընդհանրապես, դուք կորցրել եք բոլորը ձեր, դուք բացի ախորժակից ամեն ինչ կորցրել եք, ու դուք չեք հասկանում ինչ, եթե դու ձեզ թվում ա, լսեք հատկապես քեզ ա վերաբերվում Պաշտպանյան, եթե դու մտածում ես դու ամեն ինչ կանխատեսել ես, ուշադրական սկզբունք ասեմ, դե դու գերագույն գլխավոր հրամանատար ես, դու մեզնից ուժեղ հետախուզել կլնես, լսի ուշադի, ով փորձում ամեն ինչ կանխատեսել, կորցնում աչա լրջությունը, դու քեզ թվում ա տենց սա հաշվակած այդ պապաների ծրագիրը տենց գնում ա, դու մոռանում ես ազգայնական գենի մասին, այդ գենը արթնացել ա, կլեն, դու չես հասկանում, եթե քեզ թվում ա քեզ խփել են, դու սխալվում ես, դու չես հերոսանալու, դու չես խփվելու, դու ես ազգի ամենամեծ անեսքն ես կրելու, այն նախկիններ, որ ասում ես, դու գիտես, ես դրանց հետ էլ չունեմ, դու գիտես իմ կյանքը դրանք կործանել են, այ դրանք իզդում նզովյալ ես դառնալու, ժողովուրդը քեզ հավատաց բերեց իշխանության, որտեղ այստեղ ներ հասել, դու վաբշես նզովյալ դառնալու, դու ես ժողովրդիս կամքը այսպես փորձեցի պայթացնել մոռանալով ասո ճանապարհների անքննելիությունը, մի մոռացի աստված ես ազգին սիրումը, դու լսի կլենտ պապաներիդ, այդ պատվիրատուներիդ պատվերով այս ազգին սենց սեղմեցիր հողի մեջ, բայց դու չհասկացար, մենք սերմեր ենք այդ տղա, մենք ծիլ ենք տվայք կլեն, դու չհասկացար, ու մեր երեխեքի արունով մենք ջրվեցինք ու ծիլ ենք տվե, բռնվի պինդ, հունցքը չես հասցնելու անես, պինդ բռնվի կլեն, պինդ բռնվի կտենաս, կտենաս քո հետ ոնց են վարվելու ես ժողովուրդը, հիմա ես մանգալու չես գտնելու, դու անվտանգության միջոցառումների հետևից մինգի, դու ես որ դու զգաս փողոս, քեզի չեն սպանելու, քո վրա թքելու են, խնչելու են, քացով խփելու են,
Քեզի sense շամպես են վերաբերվում, քեզ չեն սպանելու, պետքի ազգային անվտանգության ծառայության այդ լուրջ կառույցի, ասենք պահպետական պահպանության ծառայության մը այդքան տնես ծախսի տակ բրանիվիկներ առնես, հենց վաղել փողոց, քեզ ոչ մեկ չի սպանելու, իմաստ չունի, իմաստ չունի, քեզ մի հերոսացա, քեզ մի դիրքո երազած տղու տեղը, քեզի Ալիևը այնքան փողած, դաժե Ալիևը քո համը փողած ծախսելու անվտանգության ծառայություն ուղակի, որ քեզ պաշտպանեն։ Էրդողանը քո համար գժվում է։ Գժվում է քո համար։ Քո համար մոլաները ամեն օր աղոթք են կարդում Ալիևին, Ալիևին, Ալիևն էլ իրաց, մոլաները Ալիևին, Ալիևն էլ իրաց։ Հետո ընդհանուր հավաքվում են, Ալլահին են ասում, որ քեզ երկար տարիների կյանք կլինի, դու հրաշք ես, դու գտած ես։ Ես ձեզ լուրջ եմ ասում, ժողովուրդ ջան։ Ուրիշ sense բանն իրանք չէին կարա երազեին։ Դրա համար եմ ասում, այս տարին պետք է հայտարարվի Ադրբեջանի եւ Թուրքիայի տարի, ինչպես նաեւ Պակիստանի տարի, որտեղ մարդիկ աղբեր կտան, աղբեր։ Ով կպատկերացնել, որ ասենք sense աղբեր կարող ունենան ու նշանակվի իրանց հակառակ իրանց մտածելով թշնամի պետության ղեկավար, sense գտածո իրանք կյանքում չէին ունենա։ Ժողովուրդ ջան, խնդրում եմ ձեզի, իրականում ժամանակ չունենք, նայեք մի հատ թեթև զորավարժություն արեցին ընդամենը երկուսով, ես չեմ վախաստում, ես օբյեկտիվ եմ նայում իրականությանը եւ վերլուծությունները տանում են դրան, հիմա նայեք ավելի հզոր զորավարժություններ ասկսում հետևանքը ինչ առնելու, այսօր մենք չենք կարում, նայեք մի հատ գորիս կապան ճանապարհ չենք կարում անվտանգությունն ապահովենք, ես գնացի այն օրը այդ նույն ճանապարհով, գիտեք, ադրբեջանցիները եւ թուրքերին շատ են սիրում եւ ինձ համար ինչ մեծ անակնկալ պատրաստած կլինեն, եթե հանգած ընգնեմ իրանց ձեռքը, նախ չեմ ընգն իրանց ձեռքը, իրանք են իմ ձեռքը ընգնելու, բայց մարդ ես, նրանց իշխանություններում ունենք, մեկ էլ տեսար ցես կուտերի վրա հանձնեցին, մեկ էլ տեսար Ալիևը վաղը ասեց, մանախին ես մի հրամանատարին մի կռվողին ցես ցանկը ներկայացնեմ, մեկ էլ պարզվի բան տանելու ճանապարհին մեքենան միամի ոլոտան շուրմխովա գնացել ու գերև արվել են, մարդ ես, հրաշքներ ոնց չինում, սենց գյոզալ պետականամետ ազգայնական սենց հայրենասեր իշխանության պայմաններում ինչ չի կարա լինի, այսօր ադրբեջանցիները եւ թուրքերը, էլ չեմ ասում գործակալները, թե ժամանակ գիտենք միայն գործակալները, իսկ հիմա հենց գործող զինվորականները այսօր մեր պետության մեջ հանգես շրջում են, եւ մեզանից յուրաքանչյուրին կարան իրա շքամուտքում լիկվիդացնեն եւ գնան, ուղղակի այսօր ազգային անվտանգության ծառայությունից բան ուզեցի, հեռախոսի համալներ ուզեցի, էլի ասի, եթե ասենք հիմա պատժեստ մտնելուց փորձեն ասենք ինձ լիկվիդացնեն, քանի որ ոչ հայտարարված, հա կարան զանգեմ, ծիծաղեց բոլոր մեռը, ասի բա ծիծաղալու է, բա մեր իրականությունը ծիծաղա, մնում է այդ տան մեզի, ես մեր կրվող տղեկին ում նկատմամբ այսօր հակառակորդը կոնկրետ խնդիր ա դրել լիկվիդացնելու կամ գերև արելու, հենց փորձեն ասենք մեր շքամուտքի դեմը ինձ լիկվիդացնեն, ես այդ համալով պետք է զանգեմ, ուղղակի մեքենայով չեմ, ասենք մեքենայից միջև մուտք այդ արանքը եթե լինի, չգիտեմ ում այդ վաղտում զանգեմ, այնտեղ գոնեմ ասում են մեքենայի լուսամուտները, դուք ոտենակ ինչ ինստուկտաժ են արել, կվատանաք, եթե մեքենայով եք, մեքենայի ապակիները բարձրացեք, չբացեք դռները ու զանգեք, զանգեք ասեք տարան, հեռախոսն էլ ադրբեջանցիք են տալու, ըստ էս քաղաքային պայմաններին, որ փորձեն լիկվիդացնել, ինչ ենք անելու, այդ հարցն է, հիմա եւ եթե հեռախոսը համարնեն են բանանելու, բայց եթե ԱԱՀ-ն տենց որոշում կասես, պետք է պատտադի Վաղաշակ Հարությունյանը հայտարարությամբ հանդես գա, որտեղ եթե պաշտպանության նախարարը չի վստահեցնում, որ դա հաստատ է, զանգեք, ուրեմն անիմաստ է ծառայությունից օգտվելը, այսինքն հետաքրքիր իրականության մեջ ենք ապրում, այսօր մենք անգամ վտանգված ենք մեր քաղաքում, հասկանում եք, չեմ ասում պետության մեջ, դա ես տենց ամպագոլ-գոլ հայտարարություն չեմ կարանեմ, որ պետության մեջ, բայց մեր քաղաքում անգամ մեր տանը մենք հիմա վտանգված ենք, այս իրականության մեջ ենք ապրում, ժողովուրդ ջան, իսկ սրան լուծում ա պետք, չէ՞, լուծումը մեզանից յուրաքանչյուրն ա, ժողովուրդ ջան, լուծումը հենց նա, որ վաղ առավոտ սենց ու
կոնկրետ պահանջատիրական սկզբունքն է սկսենք։ Կոնկրետ պատերազմ առջևում է եւ դա շատ հեռու չի։ Ամսի 1-ից 12-ս ընկած ժամանակահատվածում է միգուցե այն կողմից սադրանք լինի եւ կարող է 12-ից հետո լինի, ինչպես նախոր զորավարժությունից հետո եղավ։ Մի մոլացեք, արդեն հիշեք, մի հատ կարևոր սկզբունք կա այս իշխանությունների հետ աշխատելու։ Ինչ իրանք ասում են սուտով, նա 1000% լինելու։ Սկսած Տիգրանաշենից, Տաուշի մազի խնդիրներից, հիմա նայեք ինչ խելացի, շատ խելացի, հասկանում եք, Գալու Սահակյանը, ձեզ ասեմ, Հովիկ Աղազարյանի մոտ պետք է նոր կուրսերի գնա։ Ես տենց հասկացա, այս մարդուց ես արդեն գլուխ չեմ անում։ Ասում եմ, բա ինչի բանա, ինչի ածվաշենը չեք ուզում։ Դու այ կենթանի, չգիտեմ էլ ո՞ կենթանակերպի տակ ես դու ծնվել, որտեվ մարդկային հաստատ չի։ Ածվաշենը մեզ որով է գնալու ապրի։ Կամ էդ որ ասում եք, դե մենք էլ կգնանք ընդեք ապրենք, մենք այսօր մի հատ բան Նյուտոն գավաշկից, հակի նախկին ակտիվիստ ասում էր, մենք պետք է բարեկամություն անենք, բան, արա լսեք այ կլընտներ, արա ով ուզում է բարեկամություն անենք։ Ուրեմն առաջինը ձեր կանած մայրերին, դուստրերին ուղարկեք, ընդե գնան տները բանը պատրաստեն, կլուպնիկով տեղաշորը գցեն, որ գնա կապրեք ընդե։ Հետո դու կնոր կեթակ, սիտիր կնեք, կմաքրվեք ստեղից։ Արա հասկանում եք, թուրքը արդեն նորմալ բառ է ձեզ ասում։ Ինչ բարեկամությունից եք խոսում, այ վիժվասքներ։ Արա դուք սրբություններ ճանաչում եք։ Ազդված, այնքան եմ ազդված, այնքան եմ վատ տանում ես ամեն ինչը։ Ես ես որ Երևանում էի լինում, ես պարտադիր իմ տանից մի քանի 100 մետր այնքում Երևանը։ Ես պարտադիր գնում եմ, որտեվ ես ընդ հոգեպես հանգստանում էի։ Ես ոչ ուրիշ աշխարհ էր իմ համար, իմ աղբերների կողքն էի։ Ես ստիպված ուխտ եմ արել։ Եվ դա հրապարակային ասել եմ, ես իվո գնում եմ Երաբլուր, գերեզմանը հատված չեմ գնում։ Ես այսօր պետք է մասնակցեի ասալեի 46-ամյակ հետ կապված առավակարգին, բայց քանի որ ուխտս չեմ ուզում խախտեմ, ստիպված չգնացի։ Իմ խմբի անդամներից մեկի հարազատ եղբոր աճումն էր հայտնաբերվել, ես չկարողացա գնալ, քանի որ այդ ժամանակ ազգային անվտանգության ծառայությունում հարցաքննության է, և նույնիսկ այդտեղ չլինեի, ես էլի այդ եկեղեցու այդ դեմի հատվածից այնքան ոչ չեմ դնում, որտեղ ես չգիտեմ այդ տղեկին ինչ պատասխանեմ։ Այդ տղեկի վրեժը լուծված չի, ժողովուրդ չէ։ Ում ենք սպասում, կասեք ինձ։ Մենք սիրում ենք տարապել, մենք մազոխիստներ ենք, մեր մեջ մծկիստներ ենք, հա դուք հավատում եք, որ ես ազգը մազոխիստներ, հա ժողովուրդ ջան։ Մենք միշտ օրինակ ենք հետևում։ Բավոլ չեն ասում, մենք զտարյուն հայ ենք, այ կլենտներ, դուք բաբշե հայոց պատմությունը գիտեք։ Դու գոնե պատկերացում ունեք, քանի տարի եք օտարի լծի տակ ապրել, այս ազգի հետ ինչ էրա կատարել։ Այ դուք, այդ նվաճողների, այդ մուսուլմանական կողմի նվաճողների սերունդն եք։ Զտարյուն հայերը մենք ենք, մենք, ովքեր ես երկրի համար դողմա, ես չեմ ասում միայն ես, այն տղեկը, ովքեր այս երկրի համար իրենց կյանքն են դրել, ապրում են, պարտադիր չի մեռնել, որ հերոսանա։ Այո, հերոսությունը դա կենսակերպ չի, դա մահվան տեսակով։ Ես գտնում եմ, այո, հերոսներ են միայն այն մարդիկ, ովքեր այսօր հանգչում են խաղաղությամբ, հավերժ փառք իրանց, իսկ ով ապրում է, դեռ հերոս չի, դա իր մարդկային պարտականությունն է կատարում և պետք է կատարի, դա իր միսիանը, դա իր խաշնան, որ պետք է տանի։ Ժողովուրդ ջան, ես ուր ենք գնում մենք։ Բա մենք այդ հերոսների առաջ պատասխան ունենք տալու։ Աստված մեր կյանքը խնայել է, մեր առողջությունը խնայել է, մեր գիտակցությունը, ուժը թողել է տեղը, իմաստություն է տվել, որ մենք կարանանք մեր խնդիրները լուծենք, մեր ազգապահպանությամբ զբաղվենք, այս երեխեքի վրեժը լուծենք, այս ծնողների վիշտը սփոփենք, մենք ու՞ն վրա ենք մեր հույսը դրել։ Այս ազգադառնի։ Դուք հասկանում եք, աշխարհում, նայեք ժողովուրդ ջան, ձեզ ինչ եմ ասում, աշխարհում էլ հայոյանք չի մնացել, մարդկության սած միջև էս պահը ամբողջ մարդկության կողմից հայտնաբերված, հայտնագործված հայհոյանքների արդեն սպառվել են, հիմա նոր բան պետք է մտածվի, այդ ամեն ինչը տրվել է սրանց։ Կամասուտրայի գրքում տես դիրք չի մնացել, որ այդ դիրքով սրանց հայհոյանքներ չտրվի և պատրաստ չլինեն սրանց հետ կենակցելու, սրանց ամբողջ ամբողջների հետ։ Ինչ է փոխվել,
Մարդ որ ինքնասիրություն չունի, ամոթ չունի, մարդ բարոյականություն չունի, բարոյա զրկված է, ասենք ինչ թելի վրա եք խաղում, ինձ հետաքրքիր էլի, ինչի վրա եք ուզում ազդեք, ո՞ր կետի վրա եք ուզում այդ ասեղնաբուժությամբ ազդեք, որ զգաք ինքը ազդակ ազգում, մարդը չի ամաչում իրա տեսակից, դա քիչ է, իրա տեսակն էլ հավաքել է իրա կողքը. Տեսեք, ես անկեղծ ասում եմ, այդ շարժման մեջ շատ հայրենասեր մարդիկ կան, ես անձամբ ճանաչում եմ, ես անձամբ, այո, չեմ կիսում իրենց քաղաքական հայացքը, այդ մարդկանց, բայց իրականում լավ մարդիկ են, հայրենասիրական, լավ մոտիվացիա ունեն, դա ուղղակի որ մտել են այս թիմի մեջ, որ մտել են սրանց հետ ու սրան հավանություն են տալի, իրանք իմ աչքի գրողն են, իրանք իմ թշնամիներն են, ես ձեզ պարզ ասում եմ, ես իրանց հետ հաց չեմ կիսում, ես իրանց հետ ճանապարհ չունեմ անցնելու, որովհետև հեսա կտեսնենք, էլի ոնց են դավաճանել, հենա դավաճանությունները սկսել են։ Այս վիճակն է, ժողովուրդ ջան, ես ձեզ նորից անդրադառնալով են առաջի թեման կոչ եմ անում բոլոր են տղաներին, բոլոր են ծնողներին, այո, շատ ծնողներ էլ կային այդ ժամանակ, որոնք գտնվում էին ռազմաճակատում, մեկել էին իրենց որդիներին որոնելու, և ոչ միայն որոնելու, այլև եկել իրենց որդիների կողքը կրվելու, այո, այդ ամեն ինչ ինչ-որ տեսել եք, ժողովուրդ ջան, անհապաղ, անհապաղ, դրան պետք է արձագանքել, հենց հիմա քրեական գործ է քննվում, մեծածավալ, իմիջիայլոս բավականին մեծածավալ է, և ես կոչ եմ անում գլխավոր դատախազին, պաշտպանյալին, զերծ մնալ ես քրեական գործի վրա ճնշումներ գործադրելուց, բացարձակապես զերծ մնալ, որովհետև կոնկրետ իմ դեպքով, տարատար գրել եմ տալի, վաղվանից, լսեք ուշադիր, վաղվանից սկսվում է տեսաձայնագրությունը, առանց տեսաձայնագրման չեմ հարցաքննվելու, և բոլորիդ խորհուրդ եմ տալի պարտադիր փաստաբանով և տեսաձայնագրման միջոցով հարցաքննություններին մասնակցել, որով դա կծվի պարտադիր քրեական գործին, որովհետև հեսա կստեղծվեն հանձնաժողովներ, քննիչ հանձնաժողովներ, փաստահավաք խմբեր, ես գիտեք հիմա խիղի կոչ չեմ անում ստեղծել նման բան, որովհետև կա հին սկզբում, քաղաքական սկզբում, երբ որ ուզում են մի հարց փակել, հանձնաժողովներ, խմբեր, դրա համար ասում եմ, հիմա ժամանակավրեպ եմ ես պայն համարում, բայց դա լինելու է, տեսեք հիմա դրա մասին չեն խոսում, որովհետև դեր քաղաքական նպատակահարմարություն չկա, ու գերիների հետ կապված ես հարցերը, որ սենց փորձում են շեղել քաղաքական օրակարգից իշխանությունները, չեն հասկանում սրա հետևանքը ինչա լինելու, բացարձակապես չեն հասկանում, իսկ ես գտնում եմ և ներքին համոզմունք ունեմ, արդեն ներքին համոզմունք ունեմ, որ մի գուցե ըստ օդում կախված լուրերի այն սև շուկայում տեղի ունենալիքը, կամ մի գուցե աստված մի արասը արդեն իսկ սկսվել է մեր գերեվարված զինվորականների անձերի այդ մարմնամասերի սև շուկայական վաճառքի սկսումը, որովհետև հետաքրքիրն այն է, իմ համար ճիշտ ասած ես բժշկագիտական որևէ կրթություն չունեմ, չեմ հասկանում, բայց ինձ համար զարմանալի էր, որ մասնագետներին զբացատրեցին, որ հայկական գենետիկան այնքան հզոր բան ունի, ինքը ԴՆԹ ունի, որ թանգ է, թանգ է, և դրա համար ասում եմ հետ հասարակական կազմակերպություններին, իրավապաշտպաններին, հայրենիքի հոգսերով մտահոգված իրական քաղաքական գործիչներին, հենց վաղ առավոտյան այս խնդիրը սարքել օրակարգային հարց, կամ Հայաստանի Հանրապետությունը խզում է միջազգային այն պայմանագիրը, որով Կարմիր Խաչի միջազգային կոմիտեն պարտավորվածություններ ունի կոնկրետ այս ոլորտի հետ կապված, կոնկրետ եմ ասում, կամ անմիջապես անհապաղ միջոցներա ձեռնարկում հայտնաբերելու Ադրբեջանում, Ադրբեջանում և Թուրքիա միջալյոց տվյալներ կան, որ մեր ռազմագերիներից ոմանք արդեն, չգիտեմ, քանակը կազմը տարհանվել են Թուրքիա, չգիտեմ ինչ նպատակով, հայտնաբերվում են մեր գերեվարվածները, որքան հնարավոր է դա կատարել, այսինքն պետք է քաղաքական լուրջ ճնշում ունի, այսինքն ուլտիմատում են վերջնագրային, և կոնկրետ ակտավորվեն մեր բոլոր ռազմագերիների իրենց կոնկրետ առողջական վիճակով, օրգանների առկայության, որպեսի մենք այս խնդիրները չունենանք, որպեսի հետո նես չլինի, ստացվի ասեն գիտեք ինչ ինքնասպան ա եղել, թաղված ա,
Հասկանում եք, եթե նույնիսկ թաղվածա փորձաքննություն իրականացվի, հասկանանք օրգանները հանվածա թե չէ, սաղ պետք է արվի ու անհապաղ, որ տեղեկատվությունը նորեն կստացե, դրա համար եմ նոր արձագանքում, ժողովուրդ ջան, շատ դժվար ճանապարհներով ենք նման տեղեկատվություն ստանում, իսկ ես համոզված եմ, որ այս տեղեկատվությունը տիրապետում են մեր հատուկ ծառայությունները, երևի դրա համար ի՞նչ կապ ունի, ասում եմ, ինչքան գերի կատը, տոայ կենթանի, բա ի՞նչը կապ ունի, բա ի՞նչը կապ ունի, ձեր համար ինչ-որ բան կա, բացի ախորժակից, որ կապ ունի, մի խոսքով ժողովուրդ ջան, Աստված պահպանի Հայաստանի Հանրապետությունը, մեր հայրենիքը, հայ ժողովրդին, մեր ազգին, ես խոհեմության, համակերպվածության կոչեմ անում, համակերպվել գիտեք որ վիճակ է, ոչ թե այս վիճակի, համակերպվել այն վիճակի հետ, որ դուք հայ եք, այն իրողության հետ, որ դուք հայ եք, ով իր մեջ մի հատ հայ ազգում, հայ շնչառություն ազգում, ոչ թե որ ինքը իրան հայ է համարում, այլ զգում է դա, ես անհապաղ կոչեմ անում, միանալ ես իմ կոչին, անհապաղ, Եվ այս գիշերը, արդեն նրանք գիշեր անցա, այս գիշերը պլանավորումներ կազմել և առավոտյան, ես անձամբ խոսք եմ տալի, եթե ես տեսնեմ որևէ ողջախոհ շարժում, ողջախոհ բան, ես միայնակ ես կարամ անեմ, բայց ինչ անեմ, իմ կրված տղեկին հանեմ, ինչ անեմ, հասկանում եք, ես կարամ վաղը ասենք գնամ կառավարության շենքի դեմը պահանջեմ, ես չգիտեմ դրա էֆեկտիվությունը, Քաղաքականության մեջ կան ինձանից խելացի մարդիկ, ինձանից փորձառու մարդիկ, հասարակական իրավապաշտպան կառույցներում կան ինձանից փորձառու և ավելի հասկացող մարդիկ, ես իրենց խնդրում եմ, հորդորում եմ հանուն Հայաստանի Հանրապետության, հանուն հայ ազգի, հայ ժողովրդի, հանուն ես մեր երաբլուրը, հենց այս գիշերվա ընթացքում միջոցներ ձերկանել, որ վաղ առավոտվանից կոնկրետ պահանջ դրվի պետականորեն, պետական նշանակության պահանջ դրվի Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի առջև, որ այս խնդիրը չլինի ժողովուրդ ջան, մենք այլ տարբերակ չունենք, եթե այլ տարբերակներ ունի պետությունը, թեկուզ գաղտնի, միայն կողջունենք, բայց թող խնդիր լուծվի, ես համոզված եմ կա գաղտնի տարբերակներ, բայց պետությունը չի գնա այդ քայլին, հիմա չեմ ուզում հրապարակային դրա մասին խոսամ, ես մասնավոր զրույցներ ունենում եմ տարբեր ծառայությունների հետ, ես գիտեմ ինչ է կատարվում, և ես իրենց ուլտիմատում եմ տվել, ժամանակ եմ տվել, Այո, ժամանակ եմ տվել, շատ քիչ ժամանակա դա, որ միած գոնանան ու այդ հարցին շատ լուրջ մոտենան, եթե չմոտենան, կհրապարակային ասեմ այդ բանակցությունները, ես իրենց խոսք եմ տվել, ես քանի որ հույս ունեմ, որ դեռ կան հայրենասեր սպաներ, հայրենասեր մտահոգ մարդիկ, ես հարցին տարբերակներ եմ առաջարկել, ես հարցով հիմա խոստացել եմ շատ նուրբ, հրատապ և խիստ զբաղվել, ես փորձում եմ իմ ուժերի ներածին չափով, իմ կապերով, իմ աստուկոմից ինձ տրված գիտակցության չափով այս հարցերն լուծում տալ բանալի գտնել, ես իմա ինչքան կստարստվի իմ մոտ, ես մտահոգված եմ, իմ համար շատ թանգ է այս ամեն ինչը, շատ ծանր է այս ամեն ինչը, ու ես համոզված եմ ձեզանից շատերի համար էլ, ուստի ես կրկին հորդորում եմ ականջալու լինել իմ կոչին, ցուցաբերել բացառիկ և բացարձակ հայրենասիրություն, և դա կապ չունի որևէ քաղաքական հայացքի կամ այլ մոտեցումների հետ, այլ գաղափարական մոտեցումների հետ, այս հարցի մեջ մենք պետք է միասնական գտնվենք, ես ձեզ շատ սիրում եմ ժողովուրդ ջան, անգամ այն դեպքում, եթե փորձեն ասենք լիկվիդացիայի ենթարկելու միջոցով լրացնեն, չի ստացվելու, եթե նույնիսկ դա ասեն թուրքերի ձեռքի գործն է, ինչ-որ այլ տարբերակներ փորձեն անեն, դա իրենց մոտ չի ստացվելու, մենք մեր ունեցած ամբողջ ունենք մեր երաշխիքները, մտածում ենք մեր անվտանգության մասին, քանի որ մենք գործում ենք անելու, ձեզ բարի գիշեր եմ մաղթում ժողովուրդ ջան, խոստումնալից կլինի, ես հույս ունեմ խոստումնալից կլինի ես իմ կոչը, և հույս ունեմ կանցնենք հենց վաղ առավոտվանից առարկայական գործողությունը, և եթե ես տեսնեմ որևէ շարժում, որը իրականում սենց արմատական վիրված է այս կոչի հետ կապված, ես անձամբ խոսում միանամ, իսկ ինձ հետ ես համոզված եմ մարդիկ կմիանան, և մենք այս հարցը կփորձենք կարգավորել,
Ես ձեզ զանից շնորհակալ եմ և հույս ունեմ վաղ առավոտվանից նոր իրավիճակ պետք է ստեղծենք։ Ձեզ բարի գիշեր, ժողովուրդ ջան, Աստված պահպանի բոլորիդ, համբերություն եմ մաղթում բոլոր ծառայած և զոհված մեզին ծառայողների և քաղաքացիական անձանց հարազատներին, ընտանիքի անդամներին։ Ներողություն եմ խնդրում, խոնարհաբար ներողություն եմ խնդրում, որ մենք չենք կարողացել անել այն, ինչը պետք է անեինք, կարողացել ենք անել այն, ինչը հնարավոր է եղել, նույնիսկ որոշ դեպքերում։ Այնպես որ եթե նույնիսկ պետությունը այդքան մարդասիրություն, խոհեմություն և հայրենասիրություն չունի ներողություն խնդրելու, ես եմ ներողությունը խնդրում իմ հայրենիքի անունից։ Դուք եք մեր պետությունը, դուք եք մեր հայրենիքը։ Այս դեպքում մեր իրական, բայց հայրենիք ասելով, ում ամենից ես ներողություն եմ խնդրում, այս պետությունը, ասես միած սկզբում կասում են, երբ որ պետությունը ուզում է սպանել իր զավակներին, իրեն հռչակում է հայրենիք, հենց այդ դրա մասին էի խոսում, երբ որ պետությունն է իրեն ձևակերպում, պետություն հայրենիք կոնտեքստից է խնդրում, իսկ իրական հայրենիքը դուք եք։ Աստված բոլորիդ պահապան, բարի գիշեր ձեզ։